Սիրելի նախիցներ, Սլավոնական մեծ պատերազմի ժամանակահատվածում, երբ աշխարհի ուշադրությունը վերված է ռուս-ուկրաինական պատերազմի վրա, ռիսկերը շատ մեծ են, որ օգտվելով առիթից Ադրբեջանը կարող է, եթե ոչ լայնածավալ, ապա գոնե սադրիչ գործողություններ ձեռնարկել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության դեմ։ Պատահական չէ, որ նույն օրերին ադրբեջանական ելուզակները բարձրախոսով պարտադրում էին Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղի բնակիչներին լքել տարածքը, տարածք ասելով ի նկատի ունեին գյուղի այգիները մարդկանց կյանքի ապրուստի միակ միջոցը։ Այս պայմաններում տեղին է հիշել, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի և Արցախի Հանրապետության ազգային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովը, որի անհատական կազմը ձևավորվել էր դեռևս 2021 թվականի հոկտեմբերի 25-ին, ցայժմ նիստ չի հրավիրել։ Ըստ այդմ տեղեկացնում եմ, որ Հայաստան խմբակցությունը և պատիվ ունեմ խմբակցությունը դիմել են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի և Արցախի Հանրապետության ազգային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին 20 թվականի մարտի 2-րդ տասնորյակում հրավիրել միջխորհրդարանական հանձնաժողովի նիստ։ Ես հույս ունեմ, որ այս նիստի հրավերքը չի արժանանա նույն ճակատագրին, ինչին արժանացավ սահմանազատման և սահմանագծման վերաբերյալ արտահերթ նիստ հրավիրելը, ինչպես նաև Շուշվա հռչակագրի վերաբերյալ արտահերթ նիստ հրավիրելը, և սա չի դիտ քաղաքական մեծամասնության կողմից, որպես հայ-թուրքական սիրախաղը Արցախի հարցով կտրելու ընդդիմության դավադրություն։ Այսօր, երբ Արցախը գտնվում է ճակատագրական միանգրվանի առջև, երբ ակնհայտ են Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության միջև դեզինտեգրացիոն գործընթացները, խորհրդարանը, հանձնես այս հանձնաժողովը, չեն կարող անտարբերություն և անգործունեություն դրսևորեն։ Եվ ես մի անգամ տեղեկացնում եմ, որ երկու խմբակցությունները դիմել են համատեղ նիստ անցկացնելու պահանջով, նաև հիշեցնեմ, որ անցյալ շաբաթ նույն պահանջով Արցախի խորհրդարանի նախագահին էին դիմել, նաև Արցախի ազգային ժողովի 3 ընդդիմադիր խմբակցություններ։ Շնորհակալություն։